Չապա։ Գա։ Դե խոսա, ասում իր բազարը դու ես տանելու, դե խոսա։ Բարիր գունձ ես, ախպեր ջան, կարբիդը դու ես։ Էլեկտրից էդ կռիսի հոտ եմ առնում, արա։ Էդ իրա վրից է գալի ախպեր ջան, ինքը մանգուց կրիսների անդեպ սերա ունեցել։ Աբրանքը կարանք տենանք, ազզախպեր։ Եկեք ստեղ։ Դու ես ուր ես բերել մեզ այ գլխակեր։ Ավելի լավ էր 200-ի տակ ախպեր ջան, BMW-ով դիրիջանի պավարոտներին գլուխս ուդեիր քան թե այս ձևով։ Ճապալ հավաքի քեզ, արդեն ուշ է։ Լսի։ Մի քիչ տղամարդավարի պայքես։ Թե չէ գլուխներս կուտես կյատեն։ Եկեք ստեղ, արա։ Արի։ Ես քաշե գլխների տեկեք հետևեցիս։ Ազզախպեր, որ քաշեն գլխներից ախր դեմներս չենք տենա, Ոչինչ, ձենի զրա կգաս։ Կարող ա գիտես շունենք ձենիդ վրա գանգայ ախպեր ջան։ Քաշի գլխիդ ասի։ Լավ, քաշում եմ մենակ մի ջղանացի։ Առը։ Ախպեր ջան։ Գնացինք։ Հա? Հայլակ։ Հա, ստեղ եմ, արի։ Հայլակ։ Հա, ստեղ եմ։ Հա? Արի չպը։ Հա, սա։ Անցյալ է։ Արագացրեք։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չհասկացա։ Էս անհամեստ ու անկապ հարցից համար 1000 ներողություն եմ խնդրում։ Դուք ով եք։ Ես այս տան տերն եմ։ Ոնց թե տանտերն ես։ Հələ сколько зим, сколько лет։ Դու համբո ջան։ Արա ես վաղուց Արգենտինա հայ չեմ գրկել, արա։ Արա ես քու ջանին մեռնեմ, բրա չճանաչեցի։ Արա մի հատ գրկեմ այդ կարոտս առնեմ էլի համբո ջան, ես քու ջանին մեռնեմ։ Արա շատ ես բասի, այդ փոքվել ես։ Սպասի ինգեր ջան։ Հա։ Ինչ որ մի բան խառնում ես դու։ Ես համբոն չեմ։ Գրիգորն եմ ես։ Դու արա ուզում ես գրիգորն եղի, ուզում ես մրիգորը։ Դու իմ համար համբո եղել ես, համբոել մնալու ես արա, բայց ինչ ես այդ անունը փոխել, այդ չեմ հասկանում։ Խաթայ այս մարդը։ Ընկեր ջան, ես քանի անգամ քեզ ասեմ, համբոն չեմ։ Գրիգորն եմ ես։ Գրիգորը։ Հələ մի րոպե։ Ես Գրիգորի փաստաբան։ Յո։ Տանտերը նույն ինքը Համբարձում Դոմփյան։ Տունը նվիրաբերել է իմ պաշտպանյալին։ Ահա եւ փաստաթղթը։ Համարձում Դոմփյան, ախպերս, ստե ինչ-որ մի բան են չի, այս տունը, պարոն Համբարձումը, նվիրել է, այսինքն չի նվիրել, ժամանակավորապես տվել է քերուս, որ քերիս ապրի, դե քերիս էլ մենակություն չի սիրում, ինձ ու փայլակին կանչել է, որ իրար հետ ջան ասենք, ջան լսենք, էլի։ Ես չգիտեմ համբոնում ինչ ա տվել, բայց այսօրվանից այս տանտերը ես եմ։ Ձեր բարեկամը Արգենտինայի ինձ ես խոշոր չափի գումար էր պարտքով վերցրել։ Յո։ Բա չի տվել, գումարի տեղը տունն ա նվիրաբերել, էսա գույքի հետ միասին։ Դա բան չասիր, բա հիմա մենք ինչ պիտի անենք։ Ոնց թե ինչ պիտի անենք։
Ձեզ մի ժամ ժամանակ։ Ձեր վեշերը վերցրեք ու դուրս եկեք տնից։ Թե չես հարցը ոստիկանությունը կզբաղվի։ Ժամանակը գնաց։ Պիժոնի մեկը պիժոն։ Ժամանակը գնաց քերիս մնաց։ Բայց համաձայնվի, որ մեր հարևանները շատ լավ ջիգարով մարդիկ են, էլի ջան։ Մարդիկ էին էլի։ Իսկ այդ հնդիկը ընդհանրապես դուրս չեկավ։ Ինքը իր խալը, իր խարիզմատիկ մատուցելը, փորեցես։ Լի ջան, ինչ է դուրս չեկա, բաբա։ Ամեն ինչը դուրս չեկավ։ Այդ որ աչքերով քեզ ուտում ու ֆռացնում էր, վերնեն ճպտում ես։ Իբր բան չկա, էլի։ Լի ջան, իզուր ես ջղանանում ջիգար տտեմ։ Ես ընդհանրապես իմանում ես բարեկրթության այդ օրենքներից ելնելով էի ժպտում։ Հա, բարեկրթության օրենքներ, հա։ Դե այդ օրենքներով մի հատ մոտենայիր, համբուրեիր։ Между нами тает лед, постепенно никто не найдет, Цифровод не подойдет, мы сегодня мы только вдвоем. Բաբա, լեղիներս տրակեց այ անիրավ լակոտ, բաբա, այս ինչ գորում է, բաբա, ինչ ա լսում, ինչ ա։ Չես լսում այդ տղա ինչ ասում։ Ախր գիտես ինչ չեմ ասում, լի ջան, չի կարելի ասենք չգիտեմ, հայրնա սիրական մի բան երկել, ինչ անիմաստ են, լյոտ, այդ ինչ է տիպ ես։ Հա, գուգուշ չէ։ Ձեր ես առում, հա, բաբա։ Ես քեզ անկեղծ ասեմ, ես գոգուշի սիրահար չեմ, բայց հաստատ իրա երգը այս երգից մեկ գլուխ բարձր է։ Ով լավ էլի։ Ոչ են ամի բան, ոչ էլ են ամի բան։ Հա, ու քանի դեռ չեմ մոռացել։ Ասեմ, որ վաղը չեմ գալու մոտից ստուգման։ Ատամս էլ չի ցավում, վելո։ Բաբա ինչ եղավ, հե ես գոռում։ Խոսաման է ինչ ա եղել։ Մամա, չեք հավատա, էս իմու են մեր հարևանի հնդիկ կնոջ Լիլայի սելֆին արդեն 1500 լայք ունի։ Սենց որ շարունակվի մեզ լայք TV-ով են ցույց տալու։ Բաբա, ես էլ գիտեի բանա, համաշխարհային աղետ է սկսել, այտենց գոռաց, իմանում ես։ Էլ համաշխարհային աղետը ոնց ա լինում նարբե։ Այ աղջիկ ջան, այ լայք համոլ։ Մի հատ քեզ կարգի հրավիր, ես ինչ ես անում։ Խնդրեմ, դու ես մեղավոր, որ ժամանակին արգել էիր սոցիալական կայքեր մտնեին։ Այսօր սենց չէին խոսա, վաղը մյուս օր մեզ հետ արդեն գրվելով են խոսելու։ Լավա, չէ՞։ Շատ հետաքրքիր բան ա ստացվում, բաբա, այս տանը ինչ լինում ես եմ մեղավոր, հա։ Ինչ սարքել ես գարբաչով, ինչ լինում է մեղքին վիզը, հա, տենց։ Որովհետև որ դաստիարակ էիր, որ խստությունդ պահեիր։ Курточка моя так хорошо сидит на ей-ей-ей. Լսի, բաբա։ Այդ հաջողվեց Կարակ այդ մասկեքը հանեք։ Ու լավ կլներ, որ ձեր իսկական մասկեքն էլ հանեիք, որ ճոգեմ ով եք դուք վաբշե։ Ես որտե ենք փայլակ։ Ճապալ, որ ասեմ սաունայում են կհավատաս։ Բայց ված չէ լինի որ սաունայում լինեին գաղջիկ եկով բանով։ Լավ, թարգեք ձեր ապուշ հումորները նստեք։ Կարբի ջան, բա ուր ա զենքերը որ պիտի ցույց տայիր մեզ։ Կոմպի մեջ։ Այսինքն ոնց կոմբի մեջ։ Լավը չասիր դանակի մեջ էլ արուն կա ախպեր ջան։ Դու բան հասկացար։ Արա կարող ես կարբիթի խորհրդականն եմ։ Հարցեր ունես իրան տուր, արա։ Կներես կարբի ջան որ ցանս բարձացրի։ Մեր մեջ ասած, դուք ինձ վաբշե դուր չեք գալիս։ Դենես չի որ յանի մեր ուշքն էլ քո համար այդմա։ Իմ ուշքը ես աշխարհում մեկի համար է այդում մենակ։ Էդ լավ է, որովհետև մի քանի օր առաջ ստեղ մեկն ասում էր, որ ես իրան բեսամտ դուր եմ գալիս։ Ու հիմա գիտեք ուր է էդի։ Ուր հա կարբի ջան։ Ոտքերիդ տակ, աղագին խորը թաղաց է։ Լավ, ինչ վերաբերում է զենքերին։
Հիմա դուք ստեղ կնայեք ու որը որ ձեզ պետք է ինձ կասեք, ես կբերեմ ձեր ասած տեղը։ Շատ խելացի բան ես արել։ Բա զենքը ստեղ չէի պայի, չէ Կարպետ ջան։ Ընտրեցիք։ Հա։ Ինձ սկզբի համար 2 հատ մագար, 4 հատ իգլա, 6 հատ մինամյոտ, 4 հատ էլ կալաշ։ Էդի սկզբի համար։ Դու աննորմալ չես, պատերազմ ես հետում այդ ճապար։ Արա, Ինչ ես անում այդքան զենքերը։ զենքը փողի նման բան է, երբեք ավելոք չի լինում։ Խալաստոյ պատրոն եմ, թե խապում եմ։ Դու սրան մի լսի։ Մեզ թեթև զենք ա պետք։ Ինձ ասա ինչ նպատակի համար։ Հեչ, մարդ վախացնելու։ Ահա, Կարպետ ջան, մենք ու ճաշակին վստահում ենք, աղբեր ջան։ Մի հատ դուք ու ճաշակով ջոգի բերա։ Լավ, ես հասկացա։ Հիմա հակեք մասկեքը, որ ստեղից ես դուք սանում։ Իսկ չի մի առանց մասկա։ Կլին, ենքան տպեմ աչկերը տուրի բան չտեսնի։ Չէ, լավ աղբեր ջան։ Կհակնենք այդ մասկեքը։ Ուզում ես դուր վրից էլ 2 հատ չոլգի կքաշենք, հարց չկա։ Բա։ Նայ։ Արա փայլակ։ Ստես արա։ Ուր բդիլն է։ Ալա կամաց կամաց։ Եկ առա։ Դեմդ նայե։ Արիստ է։ Համբերի, հանգիստ։ Ծխար։ Բյո։ Ծխալ ես, որ դες բոյով ացել ես։ Շեֆ, կարելի է միտք արտահայտվենք։ Ինչ խոսա։ Միտք։ Այդ մարդ խոսա միտք արտահայտա։ Շատ զարմանալի է, որ քո գլխի մեջ կարող է խելք կլինի, մի հատ էլ միտք արտահայտես։ Բայց ասա, կարճ կոնկրետ։ Շեֆ, այս հարևանին վստահել չի կարելի։ Սուտասանի մեկն այդ Նարբեն։ Այդ ինչից որոշեցիր, որ Նարբեն Սուտասանի մեկն է։ Շեֆ ջան, այդ քո ցավը տանեմ։ Ես հագնված կնգան, կարում եմ տգլոր կնգանից տարբերեմ։ Այդ յանի ինչի համար ես ասում, գաշո։ Հիշում ես, որ Նարբեի կլինիկա են գնացել։ Հաբա յարը հիշում եմ։ Ադարս որ սաղում եմ։ Ես ընդեղ լրիվ ուրիշ բան եմ տեսել ներսում։ Մեկ էլ այտենց բան 18 տարեկանում էի տեսել DVD-ով։ Գաշո։ Տակլոր կինա։ Ատանաբուժի մոտ ինչ գործ ունի։ Ազար մոմենտ կա, շեֆ ջան, խոսքի ոտները Գաշա դու իմանում ես, որ մարդկանց գոնե մի անգամ կարելի է լսալ։ Քեզի ընդհանրապես չի կարելի լսել։ Դե հետ կանգնից շարժում ես կկրակեմ։ Ինչ եղավ քեզ այդ տղա։ Վտանգ նկատեցի, շեֆ։ Մտածեցի թերթի տակ զենք ա պահում։ Տղա ջան, թերթի տակ ինչի պիտի զենք պահեմ։ Թերթը տոշակա, որ տակը զենք պահեմ։ Կարող է ուզում էիր շեֆից վնաս տաս, այդ քեզ բան։ Մի ներվենը սաղոցի այ ապուշ թողնա, ես իմ պես ենա դու հասկանում ես։ Գնա։ Ո՞ց է ողան։ Գարի ես, ձերքերդ ինչացրու այ մարդ օրինասնի։ Կներես, ապուշի մեկն է, էլի։ Որ ապուշի մեկն է, ինչի աշխատանքից չես ազատում։ Կարսևան, քեզի մեր բան պետք է ասեմ իմանաս, էլի։ Այս թիգնապաները, հա, մեկ քիչ ապուշ պետք է լինեն, հասկացար, որ շատ հարցեր չտան։
Շատ հարցեր չի տա, բայց շատ հարցեր կստեղծի։ Մի օր էլ կարող է քեզ գդակարի, մտածելով որ դու կարող ես քեզ վնաս տաս։ Բե։ Վիսկի կխմաս։ Հա, կարելի է։ Միևնույն է, քունս չի տամ։ Դե գնա բաժակ բեր։ Հա, հեսա բերեմ։ Վիսկին էլ հետդ կբերես։ Դե, Արա, ես ինչի համար ես նստել չամադաններիս վրա։ երևում է ուզում է այստանից ինքնամաքրվի։ Խոսարա, ինչի համար ես հանել չամադաններս։ Քերջան, այս տունը մեր ձեռից խլել են ու մի ժամ ժամանակ են տվել, որ տունը ազատենք։ Ու դաժե ասեմ, կես ժամը արդեն անցել է։ Ոնց թե վտարում են, ով։ Ոնց ով։ Այս տանտերը, Համբոն։ Արգենտինայից մարդմուրդ էր ուղարկել, հորթ ու բորթով բանով եկան, վտարման թուղթը ցույց տվեցին, լը փաստաբանից հազիվ խլել եմ, որ բերեմ քեզ ցույց տամ, դու էլ հավատաս, հա։ Վայ համբու թեքեմ ես քո նամուսին։ Ես ինչո՞ին բերեցիր դու իմ գլխին արա։ Հələ տուրը դիշ թուղթը։ Տուրը։ Այ համբո։ Տոր ասում էի համբոն մարդ չի, ասում էի մարդա պաշտպանում էի։ Դե դա ինչ արես մեր գլխին։ Դու ես եթե պաշտպան է դրան այ պլասկագուպցի։ Դու Քերջան, Փայլակ ջան, հիմա կռվելու ժամանակը չի։ Այդ արագի մեջ մտածեք, թե ուր ենք տեղափոխվում, ելենք ռադներս քաշենք գնանք այս տնից։ Ես առաջարկում եմ Ռոզես տուն գնալ։ Ոպ, Ռոզես տունը քո համար բոմժանոց չի է։ Հազիվ եմ քիփացել մի քիչ այդ կնգայտարա, ուզում ես սա փչացնես էլի։ Դու հայ դդում, ընկնենք քուչեկը բոմժի պես։ Էնել ես կարևոր գործի ժամանակ։ Եկեք այս գիշեր գնանք հյուրանոցում քնենք, ինչեւ լույսը բացվի տենանք գլխներիս ինչ ա գալի, հա։ Ես հյուրանոցի փող չունեմ։ Չապալներ սաղ փողը տվել է Ռոզի մատանին առավ։ Դա ես էլ չունեմ։ Ինչքան փող ունեի, ուղարկեցի Չուկոտկա ալիմենտի փող էլի։ Այ դեգեներատ դու երեխա ունես, որ մի հատ էլ ալիմենտի փող ես ուղարկում։ Դու ես շատ գիտեմ ունեմ, թե չունեմ, այ Քերջան, բայց տնելը ասում որ ունես։ Դե մի կնիկ կա, որ ասում ինքը ավելի լավ գիտի էլի։ Դու լրիվ քալության նոխած ես ավտանդիլ։ Դու տլելը ով է, տլելը ով է։ Այդ տնելը Չուկոտկայի կնիկս է։ Իր անունն է, Փայլակ ջան։ Արա բայց ո՞նց ալնում, ո՞նց կարա դες բանելի, որ մարդը երեխա ունենա չիմանա, կնիկը իմանա։ Այ մերտե կյանքը ամեն ինչ էլ հնարավոր է, ես շատ գիտեմ։ Լավ, всё, արա թարգեկելը։ Դավայ, վեշմեշոգը հավաքեք գնացինք, ստե մնալը արդեն անիմաստ է։ Բայց Քերջան ուր են գնում։ Են լավ վախտերով ես։ Մի հատ փոքր սեփական տուն էի առել։ Վարձով էի տվել ախպեր ջան։ Համին դեմ մարդ չկա, կարանք գնանք, մեզ ընդ լրվցնենք։ Այ այլանդակ։ Ուրեմն դու իսկան ժամանակ սեփական տուն ես ունեցել։ Մենք խախի դռները բոմժի պես քաշենք եկել, թքեմ նամուսիդ։ Բոմժի պես դու ես քաշեկել, ես իմ համար բզբզացել եմ։ Այդ բզբզալը քաչալ գլխիդ կպնի, հա։ Լավ, всё, կինոն պրծավ ախպեր ջան։ Հավքվեք, գնում ենք ստից։ Օգնեմ Քերջան։ Այլ յալը, են չագուջմագուջը չմոռանաս վեգալես։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բար հիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետ ներսենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։
Մարիոս դուրս։ Հսը տեղնա որ աղջիկա ճակատագիրն է որոշվում։ Ճիշտ ենք եկել։ Չէ, գինեկոլոգ պարոն Նարբեի կլինիկա եք եկել։ Հա, ոբշի մենք նույն բանի մասին ենք խոսում, պրոստը տարբեր տեսանկյուններից ենք, էլ ես հարցին նայում։ Եվ այսուհանդերձ մի հատ կանչես դրան։ Դրան ում։ Ձեր բժշկին։ Չասի ձենը չլսվի։ Ստե մենակ ես եմ ասում։ Լավ, կռիվ մի արեք, հիմա կկանչեմ։ Ու հանգրտ ծպտուն չհանես։ Ո՞ց ասես։ Որելի ծպտուն ես հանում։ Բարև ձեզ։ Ինչով կարող եմ օգտակար լինել։ Այ հորս սորև սպյուրքա հա ես։ Այո, բաբա, սպյուրքա եմ։ Դա ինչ-որ պրոբլեմ է։ Դե չէ, բժիշկան ուղղակի սենց մեկ մոմենտ կա, էլի։ Իս մի եկա վաղտա այս աղջիկա հետ եմ խոսում։ Իս մի 10 օր է, էլի։ Ուզում եմ հետը պսակվեմ։ Ասում եմ, քանի բանը բանից չի անցել։ Մեկ նայես տենաս մինչև ինձ բանը բանից անցել է սրա մոտ։ Բաբա, անկեղծ ասած բան չհասկացամ։ Եթե դու հասկացար, խնդրում եմ թարգմանի։ Ուզում եմ իմանա ընկերուհին դոկտոր ջան, կույս է թե չէ։ Հիմա հասկացամ։ Գիտեք ինչ, ես հիմա շատ զբաղված եմ, դուք հերթագրվեք, ես ձեզ հետո կնայեմ, լավ։ Ախպեր, սենց չեղավ։ Ոսկի 90-ականներին հացի հերթի ժամանակ մենք հերթ չենք կանգնում, ձև չկա, պտի նայես։ Լավ, կնայեմ, ջիգարդ ուտեմ, ուղղակի իմանաք նախապես ասեմ, որ այդ ամենը շատ թանկ է։ Փողը պրոբլեմ չի։ Չէ, աղջի։ Ասի ձեն չանա, չէ։ Որ չխոսա ո՞ս պատաս։ Լավ, ջոգացա։ Ինչ ենք անում բժիշկ ջան։ Դուք ոչինչ չեք անում, դուք սպասում եք այստեղ, մենք անուշիկ աղջիկա հետ կգնանք այնտեղ եւ ամեն ինչ կպարզվի։ Հոպար ջան, սենց բան չեղավ, ես էլ եմ գալու։ Բաբա, արդեն իսկապես չեղավ, արդեն ջղայնանում եմ, անում եք։ Ասենք, հոպար ջան, ոնց ասեմ, հիմա քեզ կդզի, որ ես քո ընկերու հետ առանձնանամ։ Բաբա, երևի դուք չեք հասկանում, ես բժիշկ եմ, անում եք, բժիշկ։ Կապ չունի, մենք էլ լավ տղա ենք։ Ես ամենը հասկացամ, բաբա։ Ուրեմն ես ձեզի առաջարկում եմ նոր մեթոդ, իմանում եք, նոր մեթոդ, թամարիկ դու էլ տեղյակ չես, լրիվ նյու։ Աղջիկա դեմքին նայելով, դիմագծերին, աչքերին, պարզում ես թե աղջիկը կույս է թե ոչ։ Նահատուղի։ Շատ նոր, Ամերիկայից եկած։ Խնդրում եմ նայեք ինձ, բաբա։ Բերանը խնդրում եմ բացեք։ Շատ լավ, նայում եք ձախ, թամարիկ նայում ես, նայում եք աջ։ Ձեր ընկերուին կույս է, բաբա։ Ես անկեղծ եմ ասում, ձեր ընկերուին կույս է և դուք հանգիստ կարող եք ամուսնանալ, բաբա։ Բժիշկ ջան, ես քո ցավը տանեմ, ես քո զարկերին մեռնեմ սրտի, դարագոյ։ Всё, մուծե եթանք զարս, աղջի։ Մուծեք խնդրեմ, բաբա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել։ Ճիշտ ասած, իմ ու կնոջս ամուսնության 5-ամյակն է, եւ ես ուզում եմ նրան զարմացնել։ Ինչ որ օրիգինալ, հետաքրքիր բան եմ ուզում։ Դուք ճիշտ հասցեով եք եկել։ Ես կփորձեմ ձեզ օգնել, միայն ասեք ինչ գնի սահմաններում եք ուզում։ Ну, մինչև 50-60 հազարի սահմաններում, բայց որ շատ ոչային լինի։ Կինը սարսափելի մոդնից հայ է։ Ինձ թվում է, որ մենք մի հարմար բան կգտնենք։ Այ, սա օրինակ ինչ շատ դուր եկավ։ Կարծում եմ կնոջս էլ դուր կգա։ Դե սա հիանալի տարբերակ է եւ բոլոր կանանց դուր է գալիս։ Շատ լավ ճաշակ ունեք։ Մերսի, իսկ ինչ արժե։ 50,000 դրամ։ Հրաշալի է, վերցնում եմ, պատետավորեք։ Շատ լավ, 2 րոպե սպասեք, ես ձեզ 10% զեղչ կանեմ։ Օ, շատ շնորհակալ եմ, ես իմ բոլոր ընկերներին խորհուրդ կտամ ձեր խանութ գալ։ Մերսի, դե մի վարքան սպասեք։ Շատ լավ, կսպասեմ։ Խնդրեմ, շնորհակալ եմ, որ ընտրեցիք մեր խանութը։ Ես էլ եմ ձեզնից շատ շնորհակալ։
Ստեսություն։ Ստեսություն, ձեզ նորից ամեցը։ Մամ, գիտես ինչ եմ արել։ Գիտես ինչ եմ վաճառել։ Էնսև պինյորեն, որ խանութը ինչ բացել եք չէր վաճառվել, այ դա։ Да, правда, мамчан. Ուղղակի 10% զեղ չեմ արել, ոչինչ, չէ։ Մամչան, 100,000 չեմ ուզում, կարող ես 50 տալ։ Դե սպասում եմ, մամջան, արի։ Գարսևան, քեզ մի բան ասեմ չնեղանաս։ Ասա լսում եմ։ Գարսևան, հայաստանցիների լեզվով ասած, հեր ես ամբողջ օրը դիվան քշում, արի քեզի տանեմ իմ օֆիսը, այնտեղ դիվան քշի։ Գոնե գումար կստանաս, ոչ մեկը չի տեսնում, որ դիվան ես քշում։ Էդ ինչ լավ բան ասեցիր, աղբեջան։ Գոնե մի զբաղմունք ունենա այս մարդը։ Թե չենքան թերթակարդացել աչքերը դառել են վազող-տող։ Շատ կներեք, բայց ես զբաղմունք ունեմ սիրելիներս։ Եվ որն է քո զբաղմունքը թերթ կարդալը, հա։ Ավելի լավ է շանթի վազող տողերը կարդաս, քան թերթ։ Ոչ, իմ զբաղմունքը ապագա Հայաստանի մասին մտածել, տանջվել ու տվատվելն է։ Հայաստանի ապագայի մասին տվայտվելու փոխարեն գնա աշխատի, կցրվես մի քիչ, հետ մեր հավելա գումար կստանաս։ Այո, ճիշտ ասում, մեզ բան չի 60 դրամ են տալու։ Կատակ եմ անում, բայց այլի քեզ հերի կանի։ Շնորհակալ եմ։ Եթե ուզում ես ինձ օգնած լինել, ապա հովանավորիր իմ ապագա կուսակցությանը։ Այդ ինչ կուսակցություն է, երբ բացացի չի բացանք։ Այս 100 տարի է բացումը, ամեն տարի։ Կուսակցություն բացելու համար քաղաքական հասունություն է պետք ունենալ, եւ ես զգում եմ, որ պատրաստ եմ։ Եվ ինչ անելու քո կուսակցությունը։ Մոտակա օրերը ես քաղաքական պլատֆորմը կուղարկեմ կուսումնասիրես։ Ժամը քանիսն է։ Մի րոպե։ 13:45 մեծ ման։ Բասավազա որ ես ունեմ, հա։ Քեզ ինչ եղավ այ կնիկ։ Բաբա արդեն ժամը 2-ն է, կնիկը թլը քնած է։ Քասաֆա։ Այո, քնած է։ Չարչարվել է, հիմա էլ իր չարչարանքին ապաշխարանք է տալիս։ Էդ ինչ արի, ինչ։ Սեղանակցի, հացասարքի ութույարի, ինչ արի։ Իմ Լիլիան հոգեպես է մաշվել, հյուրերին զբաղացնելով։ Ապա մե բան ասեմ, քո Լիլիան մինչև ես տուն մտնել է, հոգեպես էր մաշված, բարոյապես էր մաշված։ Մեծ մա, վերջ, էլի սկսեցիր։ Քեզ ասել եմ փակե թեմա, վերջ։ Ես քեզ ասում եմ, չէ, քույրիկ ջան, որ այս կնիկը երբեք չի համակերպվի այն մտքի հետ, որ ես եւ Լիլիան արդեն ամուսնացել ենք։ Բաբամ հեր չի համակերպվի, համակերպել եմ, բայց ոչինչ, քիչ է մնացի։ Էդ ինչի է քիչ մնացել, մեծ մա։ Մեղատ Խոստովանի ինչի քիչ մնաց։ Ուզում եմ ասեմ, որ շուտով կհասկանաս, որ Լիլիան քո փայը չի։ Լավ, ես գնամ մեծ չորդ խփեմ, գամ։ Ես քեզ հայտարարում եմ տարվա լավագույն վաճառողուհին, բիզնես վուման, կրասատուլիչկա։ Ջալեվան հարմար ամեն վարքյան կարող է ինչ-որ մեկը մտնի։ Ստոպ, այսօր մենք չենք աշխատում, այսօր տոնե։ Слушай, ես մի տարի շարունակ չի կարողանում այդ պինուարը վաճառել, իսկ դու սեկ մի քանի ռուբլով վաճառեցիր, բրավո, բրալիս։
Սիմո։ Լավնից ես ոգևորում, ոնց որ երբևէ 50,000 դրամի առևտուր չեն կարել։ Какой еще 50,000 дорам? Видишь? Мальчик, какие мальчики, около балкончики. Кариночка, дорогая моя, иск ури, мнацат гумар. Մամջան, դու գնալուց քոչ տարար։ Нет. Ես и накатив ունեմ պինուարի վաճառքի գումարը։ Մամջան, դե պինյարը արժեր 50,000 դրամ, ես 10% զեղ չեմ մարել, այդ 45,000-ը կացարկում եմ։ Մամ։ Стоп. Кариночка, а саварка такую Вызови скорую. Мама нервная. Мам? Мамджан, вата, мам. Господи. Пинуар аржер. 500,000 դրամ։ Ոյ, 400,000 դրամ։ Ոնց թե 500,000 դրամ։ Տենց սովորական դիրժի։ Հիմա ինչ են կանելու։ Ես քեզ կասեմ, ինչ ենք անելու։ Մենք երկուսով ձրիկ աշխատենք երեկամից, որպեսզի այս գումարը ետ բերենք։ Ոնց են կներես, ես շատ վատ բան եմ արել։ Господи, Кариночка, где были твои очки? Ես ակնոց չեմ գրում։ Вот պետք է կրես, պետք է ժամանակն է, որ դու ակնոցներ կրես, դու չես Մամ, լավ, խոճապի մի մատնվի, ես մի բան կմտածեմ։ Господи, дурочка, ты ж պետք է մտածես։ Слушай, դու այդ կլիենտի տվյալներ գրանցել ես, որ կարողանանք գտնել նրան։ Ես չեմ գրանցել, բայց ես հենց այսօր կզանգեմ կնյազին, կասեմ, որ այդ գումարը ուղարկի ու այսօրվանից ես էլ քո մոտ չեմ աշխատելու։ Кариночка, ах, чаба, корова не мычала, твоя не молчала. Ես լավ էլ տունը, հավանեցի, թե չեն տունը ոնց որ իսկական հավաբուն էր։ Հա, ձեր նման հավերի համար այդ հավաբունը իսկականն էր։ Նայեք ստել ձումուչած է կարա։ Մարդ չդարարել է այ ախմախի սան։ Հերջան, փայլակի սուրճից ինչի չես օգտվում, հա? Փայլակը կոֆեն որ խմում է, իրա թույնը լցում է մեջը, կթունավորվեմ։ Էլի սկսի բերանը չշախ տալ։ Վաղը մարդ են գողանալու լպալաներ չունենք նորմալ, դրա մասին մտածի։ Էդ դու պլան չունես։ Մեր մոտ ամեն ինչ պլանավորած է։ Վաղը եթում ենք, լիլային վեգալում ենք, բերում ենք, դնում ենք պատվալը։ Այ խուլիգան, լիլան հոտոնած արջի, որ վերցնում ես, բերում դնում ես պատվալը։ Բա որ դիմադրություն ցույց տա։ Դրա համար էլ զենքով են գետում էլի այ դուրակ։ Դե չէ, բայց Հերջան, զենք ուր է։ Ջեբս։ Չէ, հա, լուրջ։ Արա դու լրիվ մուտանդ ես։ Է որ կարպիտը զենքը բերացելներ հենա կտենայիր էլի։ Ինչ ես մուտիկներ անում։
Ինչ լավ վաղտ եկար, Կանվիթ ջան, մի հատ կոֆե դնեմ խմենք։ Մերոնցից է, բայց դու հաշվի ինքը չկա։ Դու ավելի լավ ես զենքը ցույց տուր։